Մոխրոտի երազները հերոստա սերիալում բոլորը ամեն կողմից ճնշում են խեղճ հրաչուհուն։ Այո, Վանիկը բարդ բնավորություն ունի ու շատ կամակոր է, սակայն Ժանոն նրանից ոչ մի բանով հետ չի ընկնում։ Նա անընդհատ ավել պակաս բաներ է ասում հրաչուհուն։ Լավ, ինչ որտեղ հասկացանք, որ նա ադամյաններից գումար չի ցանկանում վերցնել իր վիրահատության համար, սակայն հետո էլ հիստերիայի մեջ է ընկնում, երբ իմանում է, որ հրաչուհին իր ոսկեղենը գրավ է դրել և ստացել վիրահատության համար անհրաժեշտ փողը։ Ժանան որոշել է, որ երբ գումար կունենա, այդ ժամանակ էլ կվիրահատվի, սակայն հարց է, թե երբ է նա ունենալու այդ գումարը, 24 ժամ կանված լինելով անվասայլակին։ Նա իսկական աղքատ հպարտ է, այնքան է կոպտում հրաչուհուն, որ խեղճ աղջկա ինքնազգացողությունը վատանում է, և փաստորեն ոչ հայրական տանն է հետաքրքիր, որ նա հղի է ու նյարդայնանալ չի կարելի, ոչ էլ ամուսնուն, ամեն մեկը մտածում է միայն իր անձի մասին։ Ռոբերտը Էլայի հետ հեռախոսով խոսելիս, լսելով Էմիլի ձայնը, հունից դուրս է գալիս և բոլորին իր հետ Գյումրիից բերում Երևան։ Նա գալիս է հիվանդանոց և Էմիլին հայտնաբերում Էլայի կողքին նստած, նրա գլուխը շոյելիս ու մխիթարելիս։ Ռոբերտը շոքի է ենթարկվում այդ տեսարանից ու չի հավատում իր աչքերին, որ իր սիրելի Էլան ընդամենը մի քանի օրում գտավ իրեն փոխարինող։ Եվ չնայած նա մինչ այդ գնացել էր հրուշակեղենի գործարան և նրան ասել էին, որ Էլային Էմիլն է տարել հիվանդանոց, սակայն այնուամենայնիվ նա հոգեպես պատրաստ չէր վերադառնալ Գյումրիից, փչացնել իր ծննդյան տարեդարձը և ականատես դառնալ նման բանի։ Էլան բնականաբար իրեն վատ է զգում և հառնվում է իրար, սակայն Ռոբերտը արդեն այնպիսի վիճակում է, որ նրա արդարացումները հետաքրքիր չեն։ Իսկ Էմիլը շատ ինքնավստահ նստած է Էլայի կողքին, քանի որ գիտակցում է, որ Էլայի ու Ռոբերտի հարաբերություններում ինչ-որ բան է փոխվել, հակառակ դեպքում Ռոբը հենց սկզբից կլիներ նրա կողքին, ուստի սա հիմնավոր առիթ է ստեղծում մտածելու, որ նրանք բաժանվել են։ Իսկ եթե Էլան ազատ է, ուրեմն Էմիլի առջև խոչընդոտ չկա և նրա ճանապարհը բաց է, բայց ազատ պապիկը այդպես չի մտածում։ Նա վերադառնալով տուն, զայրացած վիճակում զանգում է Էմիլին նախատելու։ Ազատն ասում է, որ Էլայից հեռու մնալու պատճառները բազմաթիվ են, նախ այն, որ Էմիլը սպանել է Էլայի եղբորը, ու դա արդեն անհնար է դարձնում նրանց միությունը, և հետո, որ Էլան գրեթե ամուսնացած աղջիկ է։ Մի խոսքով, Էմիլը պատասխանում է, որ ինքը հասուն մարդ է և գիտի ինչ է անում, սակայն այնուամենայնիվ վերադառնում է տուն։ Քիչ անց նրանց տուն է գալիս նաև Լևոնը Էմիլի հետ հարցեր պարզելու, բայց այնպես է ստացվում, որ Վանիկը ևս լինում է հյուրասենյակում, ու այդպիսով նրա համար ևս մեկ հրաշալի առիթ է ստեղծվում, ինչ-որ մեկի վրա հարցակվելու ու անպատվելու։ Եվ չնայած նրան ընդհանրապես հետաքրքիր չէ Էմիլը կամ նրա ճակատագիրը, կամ ում կսիրի, չի սիրի իր որդին, սակայն քանի որ Լևոնը դեմ է, որպեսզի Էմիլը սիրահեդի Էլային, ապա ուրեմն այսուհետ Վանիկը շատ էլ կողմ է դրան, ու ամեն ինչ կանի, որպեսզի Էմիլին խրախուսի հասնել իր սիրուն։ Ռոբերտի և Ժակլինայի տենութը պատասխանները գալիս են և պարզվում է, որ երեխան Ռոբերտինն է։ Հետաքրքիր է, թե հիմա ինչ է ասելու նա Էլային, չէ՞ որ մինչ այդ ասում էր, դեռ ոչինչ պարզ չէ, դրա համար էլ ինքը լռել է։ Եվ ճիշտ է, երեխայի գոյության փաստը պետք է, որ Էլայի մոտ ոչինչ չփոխեր, սակայն ինչ արած, նա կարծում է, որ եթե ինքն ու Ռոբերտն ամուսնանան, ապա այդպիսով նա կբաժանի հորը երեխայից։ Էլան քիչ անց գնում է Ռոբերտի տուն, սակայն Ռոբերտը նրան ասում է, որ չի ցանկանում ոչ տեսնել, ոչ էլ առավել ևս լսել նրան։ Հարգելի հետևորդներ, արդյոք հրաչուհին կկորցնի երեխային, գրեք մեկնաբանություն։